Ողջույն բոլորին։ Այսօր ուզում եմ միասին գործենք այս ռեգլան գիծը, հա, այդպես են ասում, ինքը սկսվում է վերևի հատվածից եւ իջնում է եւ ընթացքում լայնացնում ենք։ Սա գործել է այս թելով, ինքը ավելի հաստ է եւ 2.5 համարի շուղով։ Տեսքը նայեք ինչպես է, ինքը անցքերը այդքան էլ պարզ չի երևում, բայց ինքը շատ սիրուն է, իսկ սա ավելի պարզ է երևում նախշը, բայց երևի թե թելը բարակ էր, շուղը գործել եմ 5 համարի շուղով, որ պատկերացնեք մեծ մեծ շուղերով գործելու դեպքում ինչպես է նայվելու այս նախշը։ Ահա, այսպես է։ Ես հավաքել եմ այստեղ 10-20 օղակ։ Այստեղ ուրեմն 2, 4, 6, 8, 9։ Մեր նախշը բաղկացած է 2 օղակից։ Եվ այստեղ կրկին 2-4, սա օրինակ է, միայն ձեզ մոտ կարող է լինել այստեղ 16, այստեղ 20 քանիս, հա, կարևոր չի, կարևորը այս մեջ տեղի 2 օղակ պահպանելն է։ Ինչպես ենք գործում, առաջինը հանում ենք, գործում ենք ամբողջը ուղիղ, մինչև հասնենք մեր մարկերին։ Ահա, մարկերից առաջ թել ենք վերցնում, տեղափոխում ենք մարկերը և գործում 2 թարս։ Կրկին տեղափոխում ենք մարկերը, թել ենք վերցնում և շարունակում ենք մեր գործվածքը։ Այստեղ ուզում եմ ցույց տալ, որ հետաքրքիր այսպես, իրան նախշ չի հատուկ, բայց գործել եմ 2 շարք ուղիղ, 2 շարք, ինչպես որ այստեղ սկսում ենք, հա, միայն ուղիղ։ Այսպես էլ ինձ թվում է, շատ գեղեցիկ է, բայց նշեմ, որ սրանք, հիմա ես ձեզ ցույց կտամ, իրենք պտտված են օղակները, հիմա ես ցույց տամ ձեզ։ Շարունակում ենք այս շարքը։ Հաջորդ շարքում գործում ենք այնպես, ինչպես որ կա, այսինքն մենք գործում ենք հիմա դեռ մեր նախշը, այսինքն ես հիմա ձեզ ցույց եմ տալիս այս տեսակը, այսպես ուղիղ բոլորն էլ կարող են գործել։ Եվ մեր թելը կրկին պետք է գործենք թարս։ Նայք, հիմա թելն է այստեղ, մենք գործում ենք իրեն թարս, տեղափոխում ենք մարկերը և 2 ուղիղ, քանի որ նախորդ շարքում գործել էինք թարս։ Կրկին մարկերը տեղափոխում ենք և սան գործում ենք թարս։ Հիմա այսքանով մենք ավարտեցինք մեր այս կողքի, հա, նախշերը, այս կողքերի, կարելի ասել։ Հիմա եթե ձեզ հետաքրքրում է այդ նախշը, այս գործվածքը, ինչպես որ ես եմ գործել, կարող եք գործել ինչպես, եթե ոչ, կարող եք արդեն գործել ձեր ցանկացած նախշը։ Առաջինը հանում ենք եւ թարսերը, հիմա գործում ենք թարս ամբողջ շարքը, բայց ոչ թե թելը հետևից ենք վերցնում, այլ թելը վերցնում ենք դիմացից։ Եվ այս դեպքում հետ թարս կողմում ձևավորվում է խաչաձև օղակներ։
Ոնց որ մենք անընդհատ խաչաձևում ենք այս օղակները, եւ ինքը շատ յուրահատուկ է լինում, ավելի գեղեցիկ է լինում, քան սովորական։ Ահա, հիմա հասանք այստեղ, որտեղ որ մենք օղակ ենք վերցրել։ Կրկին վերցնում ենք օղակ։ Այս հաշիվը պետք է միշտ նույնը լինի, միշտ առաջին 3 շարքերում 2 4 6 8 9 մենք այստեղ մի հատ ավելացրել ենք, բայց դա ոչինչ չի նշանակում։ Այս կողմում պետք է միշտ եւ այս կողմում պետք է միշտ լինեն նույն թվերը։ Վերցնում ենք թել, սա գործում ենք ուղիղ, տեղափոխում ենք մարկերը, գործում ենք 2 թարս։ Այս մեջտեղի 2-ը մենք մշտապես գործելու ենք թարս։ Տեղափոխում ենք մարկերը, գործում ենք 1 ուղիղ, թել ենք վերցնում և շարունակում ենք մեր գործվածքը, ինչպես որ դուք եք ցանկանում գործել։ Նայեք, ես այստեղից եմ, դիմացից եմ վերցնում։ Եվ հաջորդ շարքը կրկին պետք է գործենք ամբողջը թարս։ Սա այն դեպքում եք գործում, եթե պետք է գործեք իմ նշած այս հատվածը։ Նայեք, այստեղ հիմա ինքը պտտվել է, օղակը պտտված է, և հիմա եթե դուք կրկին այստեղից եք վերցնում, ոչ թե հետևից, ինքը ևս մեկ անգամ պտտվում է։ Եվ ինձ թվում է, որ նա չի դեֆորմանա երբեք։ Հասել ենք արդեն մեր թելին, գործում ենք թարս, և սա էլ կրկին թարս, ինչպես որ գործում ենք։ Մեր այս նախշը 2 մեջտեղում թարս է, մնացածը ուղիղ է։ Օղակից այն կողմ, ինչ ուզոր ուզում եք, կարող եք գործել։ Օղակից հետո, ոչ թե մարկերից, այլ օղակից, երբ որ դուք այստեղ թել եք վերցնում, հետո պետք է գործեք ուղիղ։ Այ հիմա մեր 2 ուղիղը, 1 թարս, մեր թելը և մնացածը կրկին թարս։ Մի քիչ ինքը արդեն դժվարանում է գործելը, քանի որ ինքը արդեն պտտված է օղակը։ Հիմա նախշի 3-րդ շարքն ենք գործում։ Կրկին, ըստ իմ գործվածքի, այս շարքն էլ պետք է գործել թարս, եթե հաշվելով 2, 4, 5, 6, 7, 8 և 9։ Կրկին հասել ենք այս հատվածը, թել ենք վերցնում, գործում ենք 1, 2 ուղիղ, մարկերը տեղափոխում ենք, 2 թարս, մարկերը կրկին տեղափոխում ենք, այստեղ հաջորդ կողմը գործում ենք 1, 2 ուղիղ, վերցնում ենք թել և շարունակում ենք գործել մեր նախշը։
Այս պատտված տարբերակը ինձ ավելի դուր եկավ, ինձ թվում է ավելի լայնանալու հավանականությունը շատ քիչ է եւ ինքը ավելի ինչ որ սիրուն է լինում։ Հիմա թարս կողմում կրկին այս շարքը ըստ իմ գործածի գործում ենք թարս մեր թելը կրկին թարս եւ շարունակությունը այսան եւս թարս մարկերից հետո սա երկու ուղիղ այս նախշը կարող եք այս ռեգլանը հա այդպես որ ասում են դա կարող եք Հիմա մենք ավարտում ենք 3 շարքից, հա, նորից սկսելու ենք սկիզբը, բայց դուք կարող եք շարունակել, ինքը ավելի, եթե մեծահասակի համար եք գործելու, ինքը ինձ թվում է ավելի շքեղ կլինի, երբ որ հիմա ցույց տամ, պատկերացրեք ոչ թե ավարտվում է այսքան, այլ ավարտվում է այստեղ, հետո սկսվում է, ավարտվում է այստեղ, ինչքան ցանկանակ կարող եք այսի ոչ թե 3 շարքից լինի, հա, 3 անցք ունենակ այստեղ, այլ ունենակ 5, 6, ոնց որ այսպես բաժանվում է այստեղ է հասնում, հետո սա բաժանվում է այստեղ է հասնում, մեծ ասակի համար ինձ թվում է շատ լավ կլինի, եթե այդպես սիրում եք։ Ահա, հիմա մենք այստեղ վերջացրեցինք մեր 3 անցքը արդեն հիմա պետք է սկսենք սկզբից, ինչպես որ սկիզբը սկսել ենք։ Այս շարքում ուղիղ է։ Գործում ենք ուղիղ մինչև մարկերը։ Հասել ենք մարկերին, վերցնում ենք թել, տեղափոխում ենք մարկերը և երկու թարս, կրկին տեղափոխում ենք մարկերը, վերցնում ենք թել և գործում ենք ուղիղ, կամ ձեր նախշը։ Այստեղ արդեն պտտված են իրանք ուղիղները։ Ահա, թարս կողմը գործում եք այնպես, ինչպես որ երևում է։ Չև հասնում ենք մեր թելը, կրկին սա էլ գործում ենք թարս, տեղափոխում ենք մարկերը և գործում երկու ուղիղ։ Շարունակում ենք գործել ինչպես որ երևում է։ Հիմա հաջորդ շարքում
Ես պետք է գործեմ արդեն թարս։ Ես էլ եմ նշում, եթե դուք ցանկանում եք, սա կարող է գործել ուղիղ։ Սա պարտադիր չի։ Կամ ձեր ցանկացած նախշը։ Ահա։ Հասնում ենք մինչև այստեղ, մեր վերցրած անցքի մոտ։ Կրկին թել ենք վերցնում, սա գործում ենք ուղիղ, մարկերը տեղափոխում ենք, երկու թարս, կրկին տեղափոխում ենք, սա գործում ենք ուղիղ, թել ենք վերցնում և շարունակում ենք գործել։ Եվ այսպես ամեն ոնց որ 6 շարք հետո, հա, ամեն 3 անցք հետո վերադառնում ենք սկիզբ, նորից 3 անցք, նորից վերադառնում ենք սկիզբ, 3 անցք։ Եվ այդպես գործում եք ինչքան որ ձեզ հնարավոր է, հարկավոր է ձեր ցանկացած չափսը գործելու համար։ Հիմա հաջորդ շարքը գործում ենք կրկին թարս, տեսանյութը չերկարելու համար գործում ենք ինքնուրույն, վերադառնանք հաջորդ շարքում։ Ահա, հիմա հաջորդ շարքն ենք գործում։ Կրկին այս շարքում թարս եմ գործում ես։ Հասել ենք մեր արդեն անցքին, այստեղ թել ենք վերցնում, գործում ենք այս երկուսը ուղիղ, տեղափոխում ենք մարկերը, գործում ենք երկու թարս, կրկին տեղափոխում ենք, գործում ենք երկու ուղիղ, վերցնում ենք թել և շարունակում ենք մեր գործվածքը։ Հաջորդ շարքը թարս կողմը, կրկին գործում ենք ինքնուրույն և վերադառնում։ Հաջորդ շարքը, եթե ինչպես եք ուզում գործել, կրկին պետք է գործեք թարս։ Ահա, հիմա մի փոքր ես հիմա կգործեմ մինչև կենտրոն, որպեսզի մենք ավելի պարզ տեսնենք ինչ ենք գործել։ Հասնենք կենտրոն, այստեղ թել վերցնենք, որպեսի չդեֆորմանա, հա, մեկ թարս և հիմա տեսնենք ինչ է ստացվել մեզ մոտ։ Ահա, սա մեր ռեգլան գիծն է, շատ գեղեցիկ, եթե սա ավելի շատ անեք, ավելի գեղեցիկ կստացվի, եթե ուզում եք նուրբ, ահա, այսպես, եթե բլուզը լինի, այսպես արդեն պարզ կերևա, ինչպես է լինում։
ավելի շատ է գործած։ Եվ սա բավականին հաստ շուղով է, դրա համար տեսքը ավելի ուրիշ է, եթե այսպես նայենք։ Այսօր այսքանը, եթե հավանում եք լայք, բաժանորդագրվեք ալիքին և կհանդիպենք նոր տեսանյութերի ժամանակ։ Պակա։